Ավելի քան վստահ եմ, որ հարցը բազմաթիվ անգամներ է հնչել, չեմ հիշում անդրադարձ արել եմ թե չէ, բայց հիմա արդեն առիթ է ստեղծվել, եկեք անդրադարձանենք այս հարցը։ Ինչ խոսք, երևույթը շատ տհաճ է, չի քննարկում, որովհետև նմանատիպ խնդիրների առաջ կանգնած զույգերի դեպքում միշտ տղամարդու կողմից այդ կանգատը կա, չեմ զգում ոչինչ, առնանդամը չեմ զգում զգացողությունները, այդ տրամաբանական է, որ այդպես պետք է լինի։ Շատ դեպքերում ասում են, թե դա կնոջ գրգռվածությունից է կախված, այսինքն կինը շատ է գրգռվում, իր մոտ շատ առատ լուբրիկացիա է լինում, բայց եկեք մի բան էլի հասկանանք, էլի ամեն անգամ չեմ պատկերացնում, էլի ամեն լավ երկար ժամանակ հարաբերություն չի եղել, ցանկությունը շատ է եւ այլն, բան այդ անգամ գրգռվածություն շատ եղավ, լուբրիկացիան շատ եղավ, բայց հաջորդ օրն էլ մի տեսակ չէ ինձ թվում է։ Կարծում եմ, որ նմանատիպ իրավիճակներում ամենաառաջնահերթ պետք է անդրադարձանել բորբոքային process-ներին։ Ես հասկանում եմ եւ կընդունեմ այն նկատառումը, որ բորբոքումների դեպքում պարտադիր պետք է գրգռվածություն լինի, նոր լինի արտադրություն, չէ՞ որ բորբոքման դեպքում մենք առհասարակ ունենք արտադրություն, բոլորին պարտադիր չի, որ սեռական գրգռվածության հետ դա կարակապված լինի։ Այո, ես ես հետ համաձայն եմ, իրավիճակները շատ իհարկե կարան լինեն, բայց առաջնահերթ որպես կանոն նմանատիպ իրավիճակներում մենք ուշադրություն ենք դարձնում բորբոքային process-ների վրա, որովհետև կնոջ համար մի քիչ կա, մարդու համար արդյոք դժվար է նկարել, դա սովորական լուբրիկացիա է, սովորական լորձային արտադրություն է, թե ամեն դեպքում արտադրության բնույթը այլ է, որը թույլ է տալիս ենթադրել, որ բորբոքային process կարա լինի։ Իսկ եթե սա տեխնիկական տեսանկյունից հարցին նայենք, շատ զույգեր կիրառում են շոյանքների գուրգուրանքների երկարատև ընթացք, ասենք մի ժամ տրամադրում են մինչև գուրգուրանք, շոյանքներ, համբույրներ, փոխադարձաբար միմյանց էրոգեն գոտիների խթանում եւ այլն, բան շատ հնարավոր է, որ այդ դեպքում լինի առատ լուբրիկացիա, բայց այդ լուբրիկացիան այնքան չպետքա լինի, որ ինքը խանգարի հարաբերության ընթացքը։ Ընդհանրացնելով միտքս, կարող եմ ասել, որ մինչև օրս չպարզաբանված դեպք դեռևս չեմ ունեցել, միշտ պարզվել է ինչն է խնդիրը, դրա համար կարծում եմ որոշակի հետազոտությունների արդյունքում հստակ կարելի է ձեր հարցին պատասխանել եւ գտնել ձեր խնդրի լուծման տարբերակը։